Ժամանակակից շինարարական տեխնոլոգիաներ եւ նյութեր, ինտերիեր եւ էքստերիեր դիզայնի նորարարական լուծումներ, ճարտարապետական նախագծեր, նորագույն ինժեներական համակարգեր եւ շինանյութ։ Երևանում մեկնարկեց Construction Expo 2025 միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը։ Հայկական արտադրանք ներկայացնող KMK ընկերությունն առաջին անգամ է մասնակցում Construction Expo 2025 ցուցահանդեսին։ Վաճառքի տնօրեն Տիրայր Պետրոսյանը նշում է, վերջին տարիներին հայկական արտադրանքի հանդեպ հասարակության մոտեցումը փոխվել է եւ հաճախ առաջնայնությունը տալիս են հենց հայկականին, իսկ որոնք են առավելությունները։ Մեր դռները խոնավադիմացք ունեն, քերծվածքադիմացք ունեն, տալիս ենք շուրջ 10 տարվա երաշխիք, ունենք գույների 1000-ից ավել ընտրություն, ինչպես նաև բռնակների և աքսեսուարների մեծ ընտրություն։ Կատարում ենք չափագրումից մինչև տեղադրում, մինչև վերջնական արդյունք։ Ունենք միջսենյակային մուտքի դռներ և կահույքի մեծ տեսականի։ Ամեն ինչ մինիմալիստական ոճում, պարզ և հասարակ, բայց միևնույն ժամանակ տարբերվող և յուրօրինակ լուծումներով։ Սա Ինտերիեր Թիմ ընկերության տաղավարի տեսքն էր, բայց ոչ միայն։ Ընկերության հիմնադիրներն այս ոճի սիրահարներն են, նրանց ճաշակը կիսում են նաև նրանց արտադրանքի սպառողները։ Արտադրանքի սպառողներն էլ սիրում են այս ոճը, իսկ հիմնադիրները։ Այսօրվա տրենդերը մինիմալիզմի մասին են, դրա համար մեր պրոդուկտը հիմնականում ով ինչ կարողանում է մինիմալիզմ արտադրի չերևացող թաքնված, մենք դա փորձում ենք ներկայացնել։ 24 ժամ է, որ այս ապրանքը հայտնվել է Հայաստանում, խոսքը թաքնված օդափոխության դիֆուզորների մասին է, այսինքն սա ևս մինիմալիզմի մասին է։ Ինքը տեղադրվում է առաստաղի մեջ, այդ բանի գիպսաստվարաթղթի վերևի հատվածում, և օդափոխությունը կատարվելու է այս ճեղքերի միջոցով, որը ևս այդ չերևալու մինիմալիզմի մասին է։ Եվրոպական պրեմիում դասի ներկերը, դեկորները և բռնակները ներկայացված են Ստատուս խանութ սրահի տաղավարում։ Նախորդ տարվա հաջողությունները և ունեցած վաճառքները ոգևորել են ընկերությանն այս տարի նույնպես մաս կազմելու Construction Expo 2025 միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին։ Ստատուս խանութ սրահը հանդիսանում է աշխարհահռչակ բրենդների, ինչպիսիք են անգլիական Little Green ներկերը, ֆրանսիական Argil և անգլիական ևս երկու բրենդ Bradite և Patent Paper Label-ի ներկանյութերի պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում։ Խանութ սրահում ներկայացված է նաև բելգիական Օրակ ապրանքանիշը դեկորատիվ էլեմենտներով տարբեր ճարտարապետական լուծումների համար։ Այստեղ ներկայացված է իտալական Securemme ապրանքանիշի փականները, որոնք տարածաշրջանում ևս մենք ենք ներկայացնում, իրանք ունեն անվտանգության շատ բարձր մակարդակ։ Construction Expo 2025 միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը նպատակ ունի խթանել ոլորտում միջազգային համագործակցությունը, նպաստել շինարարական շուկայում նոր գործընկերային կապերի հաստատմանը, ինչպես նաև ներկայացնել Հայաստանի շինարարական ներուժը։ Ցուցահանդեսի կազմակերպիչ Պրոմէքսպոն արդեն 17 տարի հաջողությամբ անցկացնում է մասնագիտացված ցուցահանդեսը, տարեց տարի ներգրավելով ավելի շատ ընկերությունների և գրանցելով հաջողություններ ոլորտում։ Ամբողջ ոլորտը ցուցահանդեսային բոլոր իր ենթաբաժիններով ներկայացված է։ Կան նոր ընկերություններ, որոնք ընդհանրապես առաջին անգամ են մասնակցում։ Սովորական մարդը, որ ընդհանրապես կապ չունի ոլորտի հետ, որ իր տունը պետք է բնակարանը, ամառանոցը, չգիտեմ, վերանորոգի, կառուցի եւ այլն, ինքն էլ իր հարցերի պատասխանը գտնելու է, գործարար համայնքի ներկայացուցիչները էլի իրենց հարցերի պատասխանը գտնելու են, այսինքն եւ B2B է եւ B2C է։